Ճապոնիայի արտաքին գործերի փոխնախարարի համար Gyumriի ոչռագործությունը համարժեք է ահաբեկչական գործողության։ Նա Ճապոնիայի Հանրապետության եւ իր կողմից անկեղծ ցավակցություն է հայտնում Gyumriի միջադեպի հետ կապված։ Լինելով խաղաղասեր պետություն, Ճապոնիան շարունակում է իր պայքարն ահաբեկչության դեմ։ Այս ենթատեքստով էլ մենք ցանկանում ենք համագործակցել Հայաստանի Հանրապետության հետ։ Հայաստանում Ճապոնիայի դեսպանատունը գործում է հունվարի 1-ից, սակայն այս պահին դեռ չունի դեսպան։ Հիմա մենք քննարկում ենք հնարավոր տեխնազուներին, ճիշտ է, մեր ֆինանսական միջոցները շատ սահմանափակ են, սակայն մենք ամեն ինչ կանենք, որ հնարավորինս շուտ ուղարկենք մեր դեսպանին Հայաստան։ Որն էր պատճառը, որ Ճապոնիայում Հայաստանի դեսպանությունը գործում է 2012 թվականից, իսկ մեզ մոտ Ճապոնիան միայն հիմա է բացում դեսպանատուն։ Կան էլ երկրներ, որոնք Ճապոնիայում ունեն դեսպանություններ, սակայն մենք իրենց երկրներում չունենք։ Մենք նույնպես շատ ենք ուզում Հայաստանի Հանրապետությունում ունենալ դեսպանություն, սակայն մեր ֆինանսական վիճակն այնքան էլ շռայլ չէ։ Մեզ թույլատրված է տարվա մեջ աշխարհում բացել 3-ից 5 դեսպանություն։ Իսկ այս պահին դեսպանի ժամանակավոր պաշտոնակատարը նկատում է երկու երկրների համագործակցությունը ցայտուն է հատկապես այն ոլորտներում, որտեղ երկու երկրների դիրքորոշումները համընկնում են։ Նա անդրադառնում է նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Ճապոնիան հույս ունի, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը մոտ ապագայում կլուծվի արդեն իսկ ձեռք բերած համաձայնությունների շրջանակներում։ Ճապոնիայի դեսպանատունը Հայաստանում իր առաջին ծրագիրն է իրականացնելու։ Արարատի մարզի 25 դպրոց կստանա $102,610 դրամաշնոր գույք ձեռք բերելու նպատակով։ Դեսպանատունը այս նպատակով համագործակցելու է Հայաստանյան զարգացում եւ բարեկեցություն հասարակական կազմակերպության հետ։ Դպրոցների մոնիտորինգ անելուց, ընտրելուց հետո իրենց ներկայացուցիչները նորից մոնիտորինգ են անում տվյալ դպրոցներում, հասկանալու համար ինչքան է անհրաժեշտությունը, ինչքան են այդ դպրոցները վատ վիճակում գտնվում։ Իդեպ Ճապոնիայի արտաքին գործերի փոխնախարարը տպավորված է Հայաստանից։ Մեր երկիրը նա համարում է զբոսաշրջիկների համար գեղեցիկ եւ գրավիչ երկիր։